ангабалтенетија, мазалеше. Чем бараф чиша таке најер, јерек трабарапац десагутерум, зашто се ние вакува на цени шас пасте. А чем бараф најер пасти, кој зашто се на астатец, ај пасто го уручум уни, ај пери е убецен посакуцум, Олингастани, зашто се ние чеп, кој жамрак кренаркуле, махазарови դասպարը որի ժամանակ Օլիմպիաստանը պատմել է որ այս կապիտուլյանտի պատճառով մենք մեր երկրից պատրաստվում ենք հանձնել 288 քառակուսի կիլոմետր տարածքում ինչի նախագահ պատասխանը որ ոմին օրգանները չփոխել Երևանի լուսաբանները եւ չկատարել նմանօրինակ ազգադավ գործողություն Հաջորդ հրապարակումը, որ ոչ պակաս կարևոր է երեկ ինչեց երեկ անդկաս Սարսակյանի ուտերից, հրավերում է նրան, որ Սարսակյանի ուտերական բանակցողի ընթացում երբ եկ, և նախագահ անդկաս նրան, որ իստ մի տերեկությունները նր անգլավների հարց, ուստի հերթական սուտ մենք մտսում կապիտուլյանտի շուրթերից, որձում է ներկայացնել, որ ինքը որևէ արվեստ առաջություն չունի է բացի թողի և հակահայկական իրավիճակի, որ այս պահին մենք տեսում։ Եվս մեկ բացահայտում արեց պատիվ ունեն տեխնացու Արթուր Պարանցյանը, նշելով, որ պատերազմի ընթացում, 44 օրյա պատերազմի ընթացքում, երբ ամբողջ հայ ժողովուրդը Սփյուռքում և Հայաստանում լցված էր օպեկ-օպեկ մեր բանակին, Արցախի ժողովրդին, տեղահանվածներին, այս ամայն երբ սատարականների գործին, իշխանությունները պետական ծառայողներին բաժանել են 40 միլիոն դոլար պարգևատուր։ Երբ էսա զարմանալի չի մարդկանց խմբից, որոնք պատերազմի օրերին Արցախ գնալու համար օրավարիք և գիշերակաց էին ստանում ազգային ժողովի միջից, բայց ամեն դեպքում կան ինչ-որ սրիկայության նշաձողեր, որոնք նույնիսկ սրանց համար դեռևս անհասնելի են, հաստատել դրանք նույնպես հասնելի։ Գրգռում եմ 40 միլիոն դոլար պարգևավճար պատերազմի ընթացքում։ Ես նաև բարձրաձայնում ևս մեկ փաստ, վերջին կառավարության ուստի ուշադրի օրը չզեկուցվող հարցով